Դուք հոկտեմբերի 16-ին կառավարության նիստի ընթացքում սարսափելի ձեր փորձով կիսվեցիք անդրադառնալով մայրաքաղաքի խցանումներին։ Դուք ասել եք, որ անգամ մեծանվող է Երևանի խցանումների մեջ դժվար երթևեկություն կազմակերպվում։ Դուք դրանից հետո հանձնարարեցիք, որ ստեղծվի ճգնաժամային թիմ։ Արդեն անցել է 5 ամիս, բայց մենք ամեն օր լինելով քաղաքում տեսնում ենք նույն մեծաթիվ խցանումները։ Դուք հետևողական եղել եք, տեսել եք ինչ-որ փոփոխություն կամ աշխատանք արվել է, ամենայն հետևից տեսանելի ոչինչ մենք չենք տեսնում։ Տեսանելի տեսնում ենք, որ հանրապետությունում ավտոմեքենաների թիվը աճում է, դա տեսանելի հստակ տեսնում ենք, եւ եթե ավտոմեքենաների թիվը աճում է, բնականաբար երթևեկության կազմակերպման մարտահրավերներն են աճում եւ աշխատանքային խումբը ձևավորված է աշխատում է, բայց ես էլի ուզում եմ արձանագրեմ, որ մենք պետք է հասկանանք, որ աշխատանքային խմբի աշխատանքի կարևոր ուղղություններից մեկը լինելու է երթևեկության կարգապահության մակարդակի բարձրացումը, որտեղ չենք կարող ոնց ուզենք այնպես քշենք եւ արդյունքում ասենք խցանում է լինում։ Դա շատ համակարգային աշխատանք է եւ պետք է համակարգային լուծվի, բայց էդ էլ պետք է հասկանանք, որ մի X պահի այլ վարչական որոշումներ պետք է կայացնենք, որովհետեւ փողոցների ծավալը անսահմանափակ չի։ Մի X ծավալ կա, որից այն կողմ ոչ տեսականորեն, ոչ գործնականում հնարավոր չի անցնել։ Այսինքն աշխատանք արվում է եւ այդ ակնկալիքը, որ շատ հիմա մի օրից մի շաբաթից փոփոխություններ են տեղի ունենալու, ես ճիշտն ասած առիթ չեմ ունեցել լսեմ զեկույցը, թե ինչ է արվել այդ ուղղությամբ, բայց համոզված եմ աշխատանք արվում է, առաջիկա պատեհ առիթով զեկույց կընդունեմ եւ հաջորդ առիթով գուցե ավելի մանրամասն ձեր հարցին կարողանամ պատասխանել։